Եթե ցանկանում եք, որ ձեր երեխաները ավելի շատ մաքուրոտ շնչեն, ապա համակարգիչները տեղափոխեք բակ։ 21-րդ դարում մանկություն հասկացությունը մեղմ ասած այլ կերպ է ընկալվում։ Մեր մանկությունը անհամեմատելի, ուրախ ու դրական էր անցնում այսօրվա երեխաների մանկությունից։ Մենք խաղում էինք բազմաթիվ խաղեր, որոնք զարգացնում էին մեր երևակայությունը, ֆիզիկապես կոփում ու ամրացնում էին մեզ։ Մեր մեջ սերմանում էին առողջ մրցակցելու ճիշտ կանոնները։ Այժմ երեխաների մեծ մասը իր մանկությունն անցկացնում է հեռախոսների, համակարգիչների ու հեռուստացույցների առաջ։ Ցավալի է, որ այսօր երեխաները չեն ձգտում դուրս գալ բակ, խաղալ հասակակիցների հետ, ցեխոտվել ու հրճվել դրանից։ Ես հարցում կատարեցի մեր բակի երեխաներից, որի արդյունքում պարզվեց, որ նրանց 60%-ը նախընտրում է համակարգչի առաջ անցկացնել ազատ ժամանակը։ Ես հարցրի, արդյոք ինչն է նրանց գրավում։ Պարզվեց, որ նրանց մեծ մասը մտնում է սոցցանցեր, եւ որ ամենատխուրն է, одноклассники ռուկայքում խաղում է «Целуй и знакомься» խաղը։ Այ թե ինչ ազդեցություն պետք է ունենա այս խաղը 6-ից 8 տարեկան երեխայի հոգեբանության վրա, արդեն հստակ է բոլորիս համար։ Երեխաների վրա դաժան համակարգչային խաղերի բացասական ազդեցությունը մտահոգիչ խնդիր է դարձել հոգեբանների եւ մանկաբույժների համար։ Բժիշկ մանկաբույժ Սերգեյ Սարգսյանը բացատրում է, որ եթե տվյալ անձնավորությունը, երեխան, մեծանալուն պես չկարողանա տարանջատել վիրտուալ եւ իրական աշխարհների միջև սահմանը, ապա նա այդ վիրտուալ աշխարհի ընկալումներն ու մոտեցումները կփոխանցի իրական աշխարհ եւ իրեն կպահի նույնքան ագրեսիվ, որքան նա այդ խաղի ժամանակ է։ Իսկ մանկաբույժ Նարինե Խաչատրյանը ասում է, որ երբ երեխան մտնում է խաղի մեջ, նա ապրումակցում է հերոսին, ինչը կարող է անհանգստություն առաջացնել նրա ներքին աշխարհում։ Հնարավոր է, որ այս ամենը լինի ոչ գիտակցված մակարդակում, այսինքն վարքի կրկնօրինակում։ Համակարգչի բացասական ազդեցությունը միայն համակարգչային խաղերով չի սահմանափակվում։ Համացանցը ոչ պակաս վտանգավոր երևույթ է անձի ձևավորման վրա։ Հատկապես սոցիալական կայքերը ընդունակ են կլանելու եւ կախվածության մեջ գցելու անգամ ամենավառ անհատականություն ունեցող մարդկանց։ Իմ ծանոթ աղջիկներից մեկը չնկատեց անգամ, թե ինչպես համացանցը դարձավ իր կյանքի ամենագլխավոր բաղադրիչներից մեկը։ Նա ինձ պատմում է, որ առանց ինտերնետի նա իրեն զգում է երկրագնդից դուրս, ուրիշ մոլորակում։ Առանց ինտերնետի նա չկա։ Երբ իմացավ одноклассники ռուկայքի մասին, նա էլ գրանցվեց, սակայն մի քանի ամիս հետո հասկացավ, որ այնտեղ է ապրում։ Նա հասկացավ, որ կտրվում է իրական աշխարհից։ Ընկերները սկսում են կորցնել իրենց արժեքը եւ վիրտուալ կյանքը կլանում է իրեն։ Որոշեց, կանգ առնել է պետք, քանի ուշ չէ, եւ դա նրա մոտ ստացվեց։ Նա այժմ խոստովանում է, որ իրական կյանքը ավելի կախարդական ու հմայիչ է, քան վիրտուալը, եւ ասում է, որ ինտերնետում բույրերը չեն զգացվում, ոչ կարող է զգալ մարդկանց ջերմությունը եւ ոչ էլ նույնիսկ սառնությունը։ Վերջերս հեռուստացույց էի դիտում ու տեսա, որ Ռուսաստանի քաղաքներից մեկում մի խումբ երեխաներ գրանցվել էին մի կայքում, որտեղ ներկայացված էր ինքնասպանության տեսակներն ու մեթոդները։ Այս ամենը հետաքրքրում էր դեռահասներին։ Նրանք պարբերաբար այցելում էին այդ կայքեր, մեկնաբանություններում քննարկում, թե ինքնասպան լինելու որ տարբերակն է հեշտ, ինչպես կիրառել եւ այլն։ Հետաքրքրությունից դրդված երեխաները ցանկանում են փորձել այն, ինչ լսել էին։ Եվ մեկ օրում 4 երեխա համարձակվում է ինքնասպան լինել, ցատկելով 10-րդ հարկից։ Այս ողբերգական դեպքից հետո ոստիկանները հետաքննություն անցկացրին, որի արդյունքում պարզվեց կայքի օգտատիրոջ ինքնությունը։ 16-ամյա դեռահասին տեղափոխեցին մանկական գաղութ։ Ահա այսպիսի անդառնալի ու ողբերգական հետևանքների է հանգեցնում համացանցում դեռահասների ազատությունը, նաև ծնողների անուշադրությունը։ Ծնողները մեծ ներդրում ունեն երեխայի աշխարհընկալման եւ գաղափարների արտահայտման գործում։ Այնպես որ նրանք պետք է ճիշտ դասյարակեն երեխաներին եւ պատմեն, թե ինչ վտանգների է հանգեցնում նստակյաց կյանքը։ Գիտնականները պարզել են, որ նստակյաց կենսակերպը բերում է երիկամների հիվանդության։
որը բնորոշվում է դրանց գործառույթների շարունակական նվազմամբ։ Այն մարդիկ, ովքեր երկար նստած են լինում օրվա ընթացքում, հակված են ունենալու այնպիսի հիվանդություններ, ինչպեսիք են շաքարախտը, սրտամկանի ինֆարկտը, քաղցկեղը։ Համակարգչային խաղերով տարված մարդու մոտ կարող են առաջանալ ստամոքսաղիքային տրակտի, սրտանոթային համակարգի խանգարումներ և ճարպակալում, նաև ողնաշարի ծռումներ, կուզ և իհարկե տեսողության վատացում։ Այս բոլոր խնդիրները ծնողները պետք է քննարկեն երեխայի հետ և հսկեն, արդյոք ինչ խաղ է խաղում կամ ինչ հաղորդում է դիտում երեխան։ Կարծում եմ, յուրաքանչյուր ծնող պատասխանատու է իր երեխայի որպես մարդ տեսակի ձևավորման մեջ։